գնացիք զինվորի հետ հանդիպեցիք, հա, հա, լավ, մենք չհասկացանք, ի վերջո մարդու իրավունք է պաշտպանը, ինչ էր արձանագրել, ծեծել էին այդ զինվորին, չէին ծեծել այդ զինվորին։ Դաժան ծեծի պետք էր, մենք չենք արձանագրել։ Ինչ էր պատմել զինվորը ձեզ, եթե դաժան ծեծ չէր դա, ապա ինչ էր։ Մայրը ասում էր, որ երեխը ուռած է եղել և կարծել է, որ երեխային ծեծել են։ Եթե ծեծ չէր, ինչ խնդիրն էր, որովհետև դուք ձեր պաշտոնական հաղորդակցության մեջ նշել էիք, որ զինվորը մի շարք խնդիրների մասին է ասել։ Ինչ խնդիրներ, ինչ խնդիր կա բանակում։ Սկսենք երևի նրանից, որ առաջին կարևոր հանգամանքը նկատի ունեցեք, իմ առանձնազրույցը զինծառայողի հետ եղել է վստահության վրա հիմնված առանձնազրույց, որի շրջանակներում ես ինքս խոստացել եմ, որ չեմ հրապարակայնացնելու իր կողմից ինձ ներկայացրած հանգամանքները, որովհետև մի շարք հարցեր հենց իր պարզապես անձնական հարցեր են, հա, ներկայացված, այդ թվում իր հոգեվիճակի հետ կապված, և խնդրում եմ նկատի ունենալ այս զգայնությունը, ես չեմ կարող պարզապես խոսել այս հանգամանքների մասին, քանի որ իրեն նաև խոստացել եմ։ Ինչ վերաբերում է մնացյալ հարցերին, բնականաբար իմ անմիջական ուշադրության ներքո է գտնվում հարցը և դրանով մենք այս պահին էլ շատ ակտիվ զբաղվում ենք, երկու կարևոր մասի է պետք բաժանել խնդիրը։ Մեկը կոնկրետ զինծառայողի իրավունքներին առնչվող հանգամանքները, որովհետև շատ կարևոր է, որպեսզի զգայունությունը պահպանելով իրեն վերաբերելի բոլոր հարցերը ճիշտ լուծում ստանան, այդ թվում, կարծում եմ, արդեն նաև տեղեկատվությունը ձեզ փոխանցվել է, հրապարակային է, դրա համար ես էլ կարող եմ ասել, գիտեք, որ իր հոգեկան առողջության վիճակն է այս պահին դիտարկման փուլում գտնվում, հետևաբար խնդրում եմ այս հանգամանքը նկատի ունենալ նաև հրապարակային հաղորդակցությունը, հա, իրեն առնչվող, քանի որ ինքը նաև հետագա քաղաքացիական կյանք պետք է ունենա վարի, շատ զգայուն լինել հրապարակային հաղորդակցության համատեքստում։ Այս պահին շատ կարևոր է, որպեսզի մասնագիտական պատշաճ որոշում կայացվի այս հարցի հետ կապված, և բնականաբար դա կարևոր ազդեցություն կունենա նրա պիտանի կամ ոչ պիտանի լինելու հանգամանքի։ Իսկ այդ հանգամանքը, ներողություն, մինչև ծառայություն մեկնելը դիտարկել է պաշտպանության նախարարությունը, դուք այդ հարցերը Չգիտեմ, տեղյակ եք, թե ոչ, բայց 7 Գ հոդվածի մասին է խոսքը, փաստացի զինծառայողը հենց այդ հոդվածով է ծառայում, ինչը արդեն իսկ ենթադրում է, այո, սահմանափակումով պիտանի է, և այստեղ պարտադիր կարևոր է, հա, ուշադրություն դարձնել այն հանգամանքին, թե այս պահի դրությամբ ինչ վիճակում է գտնվում, և շատ կարևոր է, որպեսզի մասնագիտական պատշաճ որոշում կայացվի։ Այս փուլում, կարծում եմ, ամենակարևոր հարցերից մեկը անձի իրավունքների իրացման տեսանկյունից հենց սա է, և նաև դա է պատճառը, որ այս տեսանկյունից մենք էլ պարբերաբար իրավասու մարմինների հետ կապի մեջ ենք, որպեսզի ճիշտ մասնագիտական որոշում կայացվի, բայց կուզենամ մենք, այսպես ասեմ, էլի, խնդիրը չսահմանափակենք պարզապես, հա, դաժան ծեծ եղել թե չի եղել այս հանգամանքով, որովհետև ես արդեն իսկ նշեցի, հա, եթե զուտ մեր արձանագրածին անդրադառնանք, հետքերի առումով ի նկատի ունեմ, մենք դաժան ծեծի հետքեր որպես այդպիսին չենք արձանագրել, բայց ցանկացած տեղեկատվություն, որ ներկայացվում է, դա նույնիսկ պարտադիր չէ, հա, որ բռնության հետ կապված տեղեկատվություն լինի, որովհետև զինծառայողների ինտեգրումը այդ միջավայրում դա բավականին բարդ գործընթաց է, հատկապես այն անձանց համար, ովքեր կարող են ունենալ տարբեր առանձնահատկություններ, դրա առնչությամբ ևս մենք պետք է ճիշտ համակարգային լուծումներ ունենանք, հետևաբար ցանկացած հարցի հետ կապված մենք հատուկ այս պահին էլ ուսումնասիրություն ենք իրականացնում և նաև պահանջելու ենք տարբեր ուսումնասիրություններ իրավասու մարմիններից, որպեսզի կարողանանք ճիշտ եզրահանգումներ գալ։ Տիկին Մանասյան, ներողություն։ Ծառուկյանի հետ կապված ասել էիք, որ ուսումնասիրելու էին վերնաշղթաների և կալանավայր տանելու այդ ընդհանուր տեսանյութը, արդյոք ուսումնասիրել եք, ինչ եք արձանագրել այն հաղորդագրությունից բացի, որը տարածել էիք։ Այս պահին հրապարակային նոր բան ասել չեմ կարող, ինչու, որովհետև մենք տեղեկատվությունը փոխանցել ենք հենց ուսումնասիրության, հենց տեսանյութի ուսումնասիրության արդյունքում, որտեղ հատուկ արձանագրել ենք, որ առաջին հայացքից կարող են լինել խնդիրներ, և դա է պատճառը, որ մենք իրավասու մարմիններից պարզաբանումներ ենք պահանջել, թե որոնք են եղել հիմքերը տվյալ ձևաչափով գործողություններն իրականացնելու, պատասխանը հենց ստանանք, նոր հնարավորություն կունենանք եզրահանգում։ Որ մարմիններից եք դիմել, որ մարմիններին եք Այս պահին կներեք, հստակ չնշեմ, որպեսզի հանկարծ չսխալվեմ, մենք պատասխանը ստանանք, ձեզ կասենք, ժամկետների մեջ է միայն։ Տիկին Մանասյան, Ավետ Կոջորյանի ներողություն դրվագով միջադեպի մասնակցության, իրեն ծեծի ենթարկելու և նաև արդեն այն հանգամանքը, որ պարբերաբար կնոջ և անչափահաս աղջկա ներկայությամբ հայհոյանքներ է հնչեցրել, հետապնդել է, այս դրվագով ուսումնասիրություն իրականացնում։ իրականացել է կամ ընտանիքի անդամների հետ Նաիրի Հակոբյանի մասնավորապես զրուցել է կամ Իսկ այստեղ կներեք մեր լիազորությունը որ համատեքստում է։ Մարդկանց հոգեբանական ճնշման են ենթարկել պարբերաբար։ Նորից իրազեկեմ մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների մասին։ Մեր լիազորությունները տարածվում են այն դեպքերի վրա, երբ պետական ու տեղական ինքնակառավարման մարմինների կողմից կա իրավունքների ենթադրյալ խախտման վտանգ, ինչպես նաև Ավագանու անդամներ են Նաիրի Հակոբյանը և Այո, այսինքն Ավետ Կոնջորյանը։ Բայց նորից եմ կրկնում, այստեղ ուզում եմ հասկանալ, ինչ իրավասություն ունենք մենք պետական մարմինների կողմից իրավունքների խախտման, ենթադրյալ խախտման ինչ հարցի վերաբերյալ է խոսքը։ Միայն մարդու աշխատանքի վայրը։ Չէ, նկատի ունեմ մարդու իրավունքներ են խախտվել, տիկին Մանասյան, անչափահաս աղջկա ներկայությամբ պարբերաբար սեռական հայհոյանքներ են հնչեցվել, հետապնդվել են, Անհատական գործով զբաղվելու իրավասություն չունենք, որովհետև սա չի ընդգրկում մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների համատեքստում, բայց համակարգային առումով կարող եմ ասել, որ ընդհանուր առմամբ թե բռնության որևէ տեսակ, թե նաև խոսքի այնպիսի տեսակներ, որոնք իրենց բնույթով խոսքի ազատության իրավունքի շրջանակներում չեն ընդգրկվում, պետք է բացառված լինեն։ Տիկին Մանասյան, ես ներողություն եմ խնդրում, քանի որ դուք 7-ի Գ-ի մասին խոսեցիք, հուլիս ամսին զինվորին հենց նույն այդ սահմանափակումով ծեծի այնքան էին ծեծի ենթարկել, ինչի արդյունքում զինվորը ինքնասպանության դիմեց և այդ դեպքի արդյունքում իրավապահ մարմինները երկու զինվորի կալանավորեցին։ Այսինքն այս դեպքը տևական ժամանակ բանակում այսպիսի սահմանափակումներով երեխաները հայտնվում են կոնկրետ անձանց թիրախում և արդյունքում տեղի ունենում միջադեպեր, ինչի հետևանքով արդեն զինվորներին գտնում ենք ինքնասպան եղած վիճակում։ Ինձ հետաքրքիր է, դուք պաշտպանության նախարարի հետ հատուկ խոսել եք 7-ի Գ սահմանափակումներով երեխաների խնդիրների մասին, որոնք հայտնվելով բանակում ինքնասպան են լինում կամ այս երեխայի նման այդպիսի հոգեբանական վիճակում են հայտնվում և տեղափոխվում են հիվանդանոց։ Ես ինքս ոչ թե մեկ անգամ որևէ պաշտոնատար անձի հետ եմ խոսել, այս խնդիրը պարբերաբար հրապարակային մենք էլ ենք, համակարգային խնդիր էի նկատի ունեմ, որովհետև այստեղ ոչ թե խնդիրը միայն զուտ սահմանափակումով պիտանի ճանաչված լինելն է, այլ բազմաթիվ համակարգային հարցեր կան։ Ես ոչ միայն հրապարակային եմ սրա վերաբերյալ պարբերաբար խոսում, այլ նաև եթե դիտարկեք մեր բոլոր զեկույցները, այդ թվում տարբեր լեզուներով, դրանք այս խնդիրները ինչպես պարունակում են, այնպես էլ դրանց համար համապատասխան որոշակի, հա, լուծումների առաջարկներ են պարունակում։ Այդ առումով կա արդյունք, տիկին Մանասյան։ Այսպես ասեմ, ես չեմ համարում, որ մենք ունենք վերջնական արդյունք, որովհետև միանշանակ է, որ եթե առնվազն մեկ դեպք էլ նույնիսկ կա, պարտադիր չի, որ դա վերաբերի բացառապես զինված ուժերին, դեպքերը կարող են ցանկացած վայրում էլ եթե լինեն, եթե նույնիսկ մեկ դեպք կա մարդու իրավունքների պաշտպանի հաստատության տեսանկյունից, միևնույն է, խնդիրները նշանակում է շարունակական են։ Իհարկե մենք քայլեր տեսնում ենք, որովհետև տեսնում ենք, հա, որոշակի գործողությունների իրականացնում, միանշանակ փոփոխություններ ենք տեսնում, բայց եթե խնդիրը լուծված չէ, նշանակում է քայլերը դեռևս այն համակարգայնությունը չունեն, որ պետք է Քանի տարի ա պետք, որ այդ քայլերը իրականացնեք, որ արդյունք լինի, ստախոսներ։ Ստախոս է, ինքը մարդու պաշտպան չի, այս ստախոսի մեկն է։